Աղջիլը սպասի, տենամ էս Թեմուի մարդն ա եկե հարսից պատվերներն ա բերե, քանի տունը չի, վերցնեմ, ես բացեմ, ձեզի ցույց տամ, տնամ ինչ կա, չկա մեջ, ինչ ա էդի ինձանից թաքուն պատվիր է, չգիտեր, որ ես այսօր ես եմ տանը լինելու։ Ինչքան տարօրինակ բաներ կա, պատվիրել ա տնաշենի աղջիկը։ Էս երևի իմ դարդից սրան կտցրել ա լրիվ, էս ի՞նչ ա։ Աղջիկը հո ուզում ա էսի ինձ սրանով թույն սրսկի։ Ոյ մամա ջան, էս տնաս ինչ, էս ինչ տարօրինակ բան է, էս ինչ ա, երեխեք ջան, չգիտեմ ինչ ա ուզում անի իմ հետ։ Հաստատ մի բան պլանավորել ա իմ դեմ էդ աղջիկը։ Ինչ, ասենք էս ծակ-ծակ, էս ինչ ա, սրանով ինչ կարաս անես, ոչ կարաս մեջը փլավը քամես, չգիտեմ, չայ կարաս են, զավարկ են երևի քամես։ Բայց չէ, էս իմ դեմ ա ուղղված, երեխեք, իմացեք, եթե ես վաղը դուրս չգամ, վիդեո չդնեմ, ուրեմն ես էլ չկամ։ Էս ա, ուզում ա ինձ կախի սրանով։ Էս էլ երևի ինչ ա, կախել ա վզիցս, սրտիկ, звёздочка, ինչ որ արարողակարգ ա երևի անելու։ Ով չգիտեմ, օգնեցեք։